Այս տեսանյութում լինելու են մի շարք բարդ հանելուկներ եւ գլուխկոտրուկներ, որոնք քչերը կկարողանան լուծել։ Համոզվելու համար կարող ես փորձել ուժերդ եւ վերջում գրել, թե քանիսը կարողացար կռահել։ Մինչ սկսելը կատարիր 2 պարզ քայլ եւ այսպիսի տեսանյութերը դեռ շատ ու ավելի հաճախ կտեսնես։ Դե ինչ, եթե արեցիր, ապա լարիր ուղեղդ, քանի որ սկսում ենք։ Ամբողջ աշխարհն այսօր դիտում է կորեական թղթետուն սերիալը, իսկ միայն Arm Film կայքում հնարավորություն ունեք այն դիտելու անվճար հայերեն թարգմանությամբ։ Միլիոնավոր հեռուստադիտողների կարծիքով այն ավելի հաջողված է, քան իսպանական տարբերակը։ Կայքի հղումը կգտնեք նկարագրություն եւ մեկնաբանություն հատվածներում։ Դետեկտիվային հանելուկ։ Խոշոր ընկերության տնօրենը կղզում սպանված է հայտնաբերվել հանգստյան ժամանակ։ Ոստիկանությունը հարցաքննել է տղամարդու մոտ գործընկերներին։ Նրանք զարմացած էին, որ նա կղզում է գտնվել, քանի որ նա պատրաստվում էր հանգստի գնալ հյուսիսային երկիր, որպեսզի դահուկներով սահի։ Ոստիկանները դիտել են տեսանկարահանման սարքերի պարունակությունը, որը նկարահանված է եղել մինչ տնօրենի հանգստի գնալը։ Նրանց մոտ հետաքրքրություն է առաջացրել այն դրվագը, որտեղ գործընկերները տնօրենին հանգստի էին ճանապարհում եւ նվերներ տալիս։ Ուշադիր նայեք պատկերին եւ ասացեք, թե գործընկերներից ով էր կապված տղամարդու սպանության հետ։ Եթե դուք ուշադիր էիք, ապա նկատել եք, որ սպանվածի գործընկերներից մեկը մեկնելուց առաջ նրան լողի լաստեր է նվիրել։ Նշանակում է նա հստակ գիտեր, որ տնօրենը գնալու է հանգստի տաք երկրում։ Չնայած վերջինս ոչ մեկի դրա մասին չէր ասել, եւ նշանակում է տղամարդը ինչ-որ ձև կապված է սպանության հետ։ Դուք փակված եք մնացել կախարդված տանը, որից միայն 3 ելք կա։ Առաջին ելքի հետևում ձեզ սպասում է վամպիրը։ Երկրորդ դռան հետևում դուք կհանդիպեք մարդագայլի, իսկ երրորդում զոմբի է գտնվում։ Այս իրավիճակում ամենատհաճն այն է, որ դուք հստակ չգիտեք, թե այս արարածներից որը դռներից որ մեկի հետևում է, այսինքն պետք է դուրս գաք կռահելով։ Ձեր զինանոցում 3 զենք կա՝ արծաթե փամփուշտներով ատրճանակ, կացին եւ ջահ, բայց կարող եք վերցնել միայն մեկը, դրանցից որը կընտրեք դուք։ Եթե դուք վերցնեք արծաթե փամփուշտներով ատրճանակը, ապա այն ձեզ չի օգնի զոմբիի հարցում։ Եթե դուք վերցնեք կացինը, ապա դրա միջոցով չեք կարողանա հաղթել վամպիրին, քանի որ նրանք թռչել են կարողանում, եւ միայն ջահը կարող է առանձին վերցրած հաղթել նրանց բոլորին։ Դրանով դուք կարող եք դուրս գալ ցանկացած դռնով։ Իսկ հիմա առաջադրանք ուշադրությունը ստուգելու համար։ Պատկերներում գտեք 2 միանման նշաններ։ Մեծ կազմակերպության ղեկավարի աշխատասենյակում գողություն է կատարվել։ Ինչ որ մեկը սեղանից կարևոր փաստաթղթեր է գողացել։ Հենց ղեկավարը նկատել է դա, միանգամից անվտանգություն է կանչել։ Նրանք սահմանել են 3 կասկածյալների, որոնք բոլորը կազմակերպության աշխատակիցներն էին։
եւ նրանցից յուրաքանչյուրը հայտնել է, որ այդ օրը ղեկավարի աշխատասենյակ չի մտել։ Օգնեք անվտանգության աշխատակիցներին։ Կասկածյալներից ով է ստել եւ համարվում է գողը։ Գողության վայրի մանրամասն զննման դեպքում կարելի է նկատել երկու տարբեր տեսակի ոտնահետքեր։ Դրանցից մեկը երևի պատկանում են հենց ղեկավարին, իսկ երկրորդը գողին։ Երկու կասկածյալ կանայք կրունկներով կոշիկներ են հագած եւ միայն տղամարդ կասկածյալի մոտ այլ կոշիկներ է, որոնք կարող էին նման հետք թողնել։ Մտածում ենք պատասխանն ակնհայտ է։ Գևորգը մեծ պարտքեր էր կուտակել մաֆիայի մոտ։ Նա գիտեր, որ մաֆիայի պարագլուխը հրամայել է իրեն սպանեն։ Մի անգամ, երբ Գևորգը պատրաստվում էր տուն գնալ աշխատանքից եւ վերելակ կանչեց դրա համար, իր հարկ եկան միաժամանակ երկու վերելակ։ Դրանցից յուրաքանչյուրում մի կասկածելի մարդ էր, նման վարձու մարդասպանի, որ վերելակը նստի Գևորգը, որպեսզի փրկվի։ Որպեսզի պատասխանել այս հանելուկին, ձեզ պետք էր նկատել մի փոքր, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր մանրուք։ Վերելակների վերևում գտնվում է ցուցատախտակ, որում ցուցադրված է հետևյալ պահին, որ հարկում է գտնվում խցիկը եւ որ ուղղությամբ է ընթանում վերելակը։ Վերև թե ներքև։ Առաջին վերելակի տղամարդը ներքևից էր բարձրանում, իսկ դա նշանակում է, որ նա լիովին կարող է վարձու մարդասպան լինել, որը հատուկ եկել է Գևորգի հետևից։ Երկրորդ վերելակը իջնում էր վերևից, այսինքն ավելի շուտ դա այլ հարկի աշխատող է, ով ներքև էր իջնում աշխատանքային օրվա ավարտից հետո, այնպես որ Գևորգի համար լավ կլինի ընտրել երկրորդ վերելակը։ Կինն այգում խնձորներ էր քաղում, որպեսզի դուրս գա, նա ստիպված էր անցնել 4 դռների միջով, որոնք հսկվում էին խնձորների կեսը վերցնող պահակների կողմից։ Արդյունքում կինը տուն տարավ 10 խնձոր, քանի խնձոր է նա տվել պահակներին։ Այս հանելուկի լուծման համար ձեզ անհրաժեշտ է մի ոչ մեծ հավասարում կազմել։ Մենք գիտենք, որ 4 դռներից ցանկացածը անցնելով խնձորների քանակը 2 անգամ նվազում էր։ Դրա համար հավասարումը այսպիսի տեսք ունի։ Եվ մեզ մոտ ստացվում է, որ կինը սկզբնապես 160 խնձոր է հավաքել, իսկ քանի որ նա տուն է բերել 10, ապա ստիպված է եղել պահակներին տալ 150 խնձոր։ Իսկ հիմա մենք կստուգենք ձեր ուշադրությունը։ Եկել է գլուխկոտրուկների հերթը։ Դե ինչ այսքանով վերջ, եթե ձեզ դուր եկավ, կարող եք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել ալիքին։ Նաև ուզում ենք ասել, որ կարող եք միանալ Arm Film Telegram-յան էջին, որը ավտոմատ կերպով ձեզ կտեղեկացնի կայքի նորությունների մասին։ Շնորհակալություն դիտման համար և հաջողություն։